Հարգելի գործընկերներ, իրականում օրենքը միտված է նպաստների տեխնիկական խնդիրների կարգավորման, ցուցակներ մաքրելու, տեղեկատվական բազաներ մաքրելու, տեղեկանքներ տրամադրելու, բայց մի բան պետք է հասկանանք, իսկ ինչ ոլորտի վրա ենք ազդում։ Ըստ իս գլխավոր մեր խնդիրը այս օրենքը ընդունելու եւ բոլոր փոփոխությունները, պետք է հասկանանք, թե ինչ գործողություններ ենք մենք ձեռնարկում ժողովրդագրական ճգնաժամի դեմ առնելու եւ նպաստելու, որ իսկապես մենք կարողանանք ավելի շատ մեր այս փոփոխություններով նպաստենք ծնելության բարձրացմանը, նպաստենք այն խնդիրներին, որտեղ մարդկանց մոտ լինելու է իսկապես հարցը, ընկալումը արդարության եւ ցանկության իմաստով։ Եվ այդ խնդրից մի քանի հարց եմ ուզում բարձրաձայնեմ այստեղ։ Հասկանում եմ, որ ժամանակին եղել են տարբեր խնդիրներ, օրենքի ներների աշխատանքի մեջ, չգիտեմ, գրանցման հետ կապված, ձևական գրանցման հետ կապված, հիմնարկների հանելու, բայց մի բան էլ չմոռանանք, բայց չէ որ ունենք իսկապես աշխատող մայրեր, որոնք բարեկեցություն են ստեղծում եւ դրա հետ միասին ցանկանում են երեխաներ ունենալ։ Միշտ չի, որ անպայման ձևական է այդ աշխատանքի խնդիրը։ Ես հասկանում եմ, որ երևի ամենապարզ եւ ընկալելի մոտեցումը լինում է եկեք ընդունենք միայն մոտեցում բոլորի հանդեպ, սրանով ամեն ինչ լավ կլինի։ Բայց ցավոք սրտի աշխարհի փորձը այդպես չի ցույց տալիս։ Մի կողմից մենք շատ դրական քայլ ենք անում, նաեւ նպաստ ենք տալիս աշխատող մայրերին։ Մյուս կողմից պետք է գիտակցենք, որ նաև աշխատողների մոտ պետք է հարցը չլինի, որ եթե այդ նպաստի հնարավորությունը կա եւ բարեկեցություն եմ ստեղծել, ինչի պետք է ես ավելին չօգտվեմ, քան ուրիշը։ Այստեղ պարոն նախարար, եւ ձեզ կոչս, եւ պարոն Հակոբյան, ձեզ կոչս, աշխատենք մինչեւ երկրորդ ընթերցումը նաեւ ուսումնասիրենք միջազգային բոլոր պրակտիկան։ Մենք ունեցել ենք առիթ քննարկելու այս հարցը, որը ինձ դրդեց գնալ եւ ուսումնասիրել, հասկանալ, թե նաեւ ժողովրդագրական խնդիրներում ինչ հարցեր են եղել այլ երկրներում նմանատիպ մոտեցում ցուցաբերելու։ Ցավոք սրտի մեր եղած գործողությունները, որ նայում ենք ինչ են այնտեղ տեղի ունեցել, որևէ նպաստ ծնելության բարձրացման հանդեպ չի եղել, արդարության զգացմունքի հանդեպ չի բարձրացել։ Այդ պրակտիկան ու փորձը ինձ թվում է պետք է նաև մեզ հուշի ճիշտ քայլեր անելու։ Չեմ ասում չանենք, օրենքը միևնույն է կանցնի, երևի աշխատելու է, դժվար եմ ասում, բայց այնպես նաև փոփոխություններ պետք է անենք, կամ այնպես մի իրավիճակ պետք է ձևավորենք, որ ինքներս էլ հասկանանք, օրինակ 1 տարի հետո, եթե որևէ մի դրական միտում մենք չենք նկատել, պատրաստ լինենք շատ հանգիստ վերանայելու այս մոտեցումները։ Շատ կարևոր է այս խնդիրը, չփորձենք աչքը դզելու տեղ, այդպես ասած, ունկնել հետը ծառան։ Ես դրա համար կոչ կանեմ ձեզ, առնվազն բոլոր այն առաջարկները, որոնք կընդունեք, առնվազն այն բոլոր փոփոխությունները, որոնք կկատարվի օրենքի նախագծի հետ, նաև ունենանք մի հետևյալ խնդիրը։ Մոնիտորինգի տակ դնենք, օրինակ նախարարությանը խնդրենք, որ իրենք անպայման մոնիտորինգ անեն, թե օրենքը ընդունելուց հետո ինչպիսի ազդեցություն է ունեցել մեր երկրում ծնելության հանդեպ։ Եվ 1 տարի հետո, օրինակ, ներկայացնել ազգային ժողով համապատասխան վիճակագրությունը։ Կոնկրետ հենց այս մի փոքրիկ հարցով, որը մեզ հիմքը տա մեկ անգամ եւս վերանայելու եւ փորձելու հասկանանք, արդյոք մենք նպաստեցինք սրանով ամենակարևոր խնդրին, որտեղ ըստ իս տեղեկատվական բազաների մաքրումը կամ խնդիրները ուղղելը դա շատ տեխնիկական հարց է եւ իմաստ չկա դա ներկայացնել, ինչպես սրա մենք ամենակարևորը դա ենք համարը։ Դա աշխատանք է, որը պետք է անի, եթե ըստ օրենքի, եթե նայենք, պետք է ի սկզբանե տեղեկատվական բազաները սխալ չլինեին, պետք է ի սկզբանե մարդիկ չփորձեին օրենքի խութերը օգտագործեին իրենց համար իշխոր վիճակներ ձևավորելու։ Բայց եթե ունենք այդ վիճակը, հասկանում եմ, պետք է մաքրեք, պետք է աշխատեք, պետք է բոլոր այդ հարցերը ուղղեք, բայց դրա հետ միասին չստացվի մի իրավիճակ, որտեղ այս նախաձեռնությամբ մենք ուրիշտեղ ունենանք բաստողումներ։
Լավագույն օրինակը կարող է լինել նույն պլաստիկ քարտերի հարցերը, ժամանակին նայում ենք, հետո մոռացանք, հասկացանք, որ կարող է պարզվել, որ իսկապես Հայաստանում կամ իստվար մեծ զանգված, որը չի կարողանալու քվիարկել համաձայն օրենքին, լինելու է հանրապետությունում, ունենալու է անպատասխան տարիք, որ կարող է քվիարկել, բայց չկա մեխանիզմ, որը վստահության անի։ Նույնը այստեղ եմ առաջարկում, պարոն նախարար, եթե հնարավոր է, անպայման այդ տեսակի մի գաղափար անեք, դնեք շատ խիստ մոնիտորինգի տակ օրենքի կերառումը, առնվազն 1 տարի հետո անդրադառնանք սրան և ընկալենք, տեսնենք, թե իսկապես միայն տեխնիկական կողմն ենք կարողացել այդպես ասած շտկել և չենք վնասել մնացած խնդիրներին։ Եվ միջազգային փորձում տարբեր երկրների մեջ ուսումնասիրելով և ժողովրդագրության նյութեր ուսումնասիրելուց հասկացել եմ, որ շատ ժամանակ, երբ որ դնում ենք հավասարության խնդիր աշխատող չաշխատողի միջև, դրանով մյուս կողմի ցանկությունները այլ երեխաներ ունենալու նույնպես նվազում են։ Եվ այստեղ ստացվում է, որ մի բանը լավ անելու տեղը կարող ունենանք շատ ավելի բացասական ազդեցություն ուրիշ կողմից։ Խնդրում եմ այս առաջարկը հաշվի առնել և նաև միասին օրենքը ընդունելուց հետո առնվազն 1 տարի հետո ուրախ կլինեմ իրական վիճակագրությանը ծանոթանալուց, հասկանանք և բոլորիս պատրաստակամությունը այսօրվանից հաստատելով, որ պետք եղած դեպքում կփոփոխենք այլ մնացած խնդիրները, որոնք միգուցե մենք այսօր մեր ձեռքով դեպի ավելի բացասական կողմ կտանենք, քան թե դրական։ Շնորհակալություն։